Ինչ խոստում։ Ոչ մի մուկ եւ ոչ մի ծուկ։ Լավ լուր ազգում։ Եվրամիությունը դիտարկում է Վրաստանին օգնությունը դադարեցնելու հնարավորությունը։ Տեղաբանությունն է շատացել։ Հավապետի պաշտոնը կարող ուզի պաշտոն։ Բարև ձեզ, սիրելի YouTube-ալցուն ու մի քանի հեյթերներ, որ նայում են զուտ, որտեղ ուզում են կեղտ բռնածնել։ Այսօր հրաշալի օրը քարը փեշից է թափելու եւ բաժանորդագրվելու մեր Patreon-ին, նույնիսկ եթե դուք մեր չուզողներ։ Այո, անգամ հեյթելը պետքա սիստեմատիկ լինի։ Իհարկե, իսկ մեր գլխավոր գործընկերն է GTB Holdings-ը։ Եվ այսպես հզոր եւ շոկային ավետիս Alfa Romeo Stelvio-ի սիրահարների համար աննորմալ գնիչեցում, արագություն, գեղեցկություն եւ մատչելիություն ձեր սիրելի Alfa Romeo-ի հարցում։ Վերջապես ձեր երազանքը կարող եք ձեզ թույլ տալ Fine Cars-ի շնորհիվ եւ ներսում դարի իրադարձությունը 26 միլիոն դրամ, նախին 29 միլիոն դրամի փոխարեն եւ ձեռք բերեք ձեր սիրելի Alfa Romeo Stelvio-ն։ Հայկական օջախ, եթե այնտեղ չկա Alfa Romeo Stelvio, իսկականից էլի պարամետրերը թվարկելու կարիք էլ չկա, որտեվ սա այն դեպքն է, որ ինչքան արտաքինից ա սիրում, այդքան էլ հոգին ա հզոր ու դիաուժերով լի։ Կողքից նայողները միայն բարի նախանձով են նայում ու բարի նախանձով շշնջում, այս սատկի բախտ բաժանող։ Եվ այսպես, մինչև ռեժիմը մագլցում է գյուղ եւ գյուղացներին համոզում է ցույց է տալ, ինչքան լավն է գյուղացու կյանքը, լիքը բան մոռացվում է։ Այնուամենայնիվ մոռացվում է բանը հեղափոխության իմաստը։ Որն է այդ իմաստը։ Խնդրեմ։ 6 տարվա քննություն ու 0 արդյունք Փաշինյանի իշխանության առաջին տարում մեծ աղմուկանաց մոնումենտի առանձնատների քրեական գործը դեռ իրավապահների դարակներում է։ Դե մենակ դղյակները չէ, իրականում շատ հույս ունենք, որ մենակ դղյակները չէ, բայց գոնե դա, գոնե դրան նախկիններից խլել են։ Արա, սպասում ենք, որ հեսա այն չարերից ամեն ինչ կխլեն ու կբաժանեն բոլորին հավասար, կամ գոնե մի քանի օլիգարխ ձևի համար կնստացնեն, կամ Դավիթ Սարսանյանի գործը ինչ եղավ։ Նո, չենք շեղվում։ Արդյունք ունենք, որովհետև որոշ դեպքերում կա քաղաքական պայմանավորվածություն այդ առանձնատների սեփականատերերի հետ, դա իմ կարծիքն է, որովհետև այդ քրեական գործի պայմաններում հնարավոր է դարձել մեկից ավելի գույքեր վաճառել, եւ դա առանց քաղաքական պայմանավորվածության չէր կարող իրականացվել։ Քերի տիրայերը շատ նուր փորձում է ակնարկի, որ իշխանությունը ներենք էլի տասովկաներ են տեսել ֆինանսապես նախկինների հետ ու հիմա բոլորից շատ էլ գոհ են։ Կոռուպցիա, կմտածեք դուք։ Իրականում չգիտենք, բայց նախկինները ոնց էլ տենց առանձնապես նեղված չեն, էլի։ Մոնումենտի առանձնատների օրինականության հարցը իրավապահները սկսեցին քննել 2018 թվականին։ Լրագրող Տիրայր Մուրադյանն էր հետաքննություն արելու պարզել, թե ինչպես են նախկին իշխանության բարձրաստիճան ներկայացուցիչները 2000-ականների Երևանի կանաչ գոտին քանդելու առանձնատներ կառուցել։ Ընտրյալների թաղամասում առանձնատներ էին կառուցել նախկին վարչապետ Հովիկ Աբրահամյանը, Երևանի նախկին քաղաքապետ, տրանսպորտի նախկին նախարար Գագիկ Բեգլարյանը, հատուկ քնչական ծառայության նախկին պետ Անդրանիկ Միրզոյանը, նախկին վարչապետ Կարեն Կարապետյանը։ Բայց պարզ որ ոչ մեկն էլ ապօրինի բան չի արել, ամեն մեկը իր հալալ քրտինքով աշխատել այդ դղյակները, այնպես որ Փաշինյանը ենք, որ եկան իշխանության տես այդ ամեն ինչը, cancel արեցին revolution-ը, ներողություն խնդրեցին ու հեռացան իշխանությունից։ Բայց դա մուլտիտիեզերքի մեկ այլ Հայաստանում։ Մերում ոնց որ դատախազությունը շատ լավատեսական է դրամադրված այս գործերին։ Բոլոր գործերի հետ կապված, որ գործը որ ապացույցների բավարար համակցությունը կա, այդ գործը վստահ եղեք, որ իր վախճանը ունենալու է։ Վախճանը, եթե գործը ունի ապացույցներ, անպայման կհասնի հաջողության ու հաջողությամբ կվախճանվի։ Կարող ես խալ լսեցինք։ Բոլոր գործերի հետ կապված, որ գործը որ ապացույցների բավարար համակցությունը կա, այդ գործը վստահ եղեք, որ իր վախճան ունենալու է։
Դե օհորմի այդ ապացույց ունեցող գործերին։ Լավ, իսկ ինչա կարծում քերի տիրայրը այս գործերում հնարավոր է հասնել ինչ-որ արդյունքի։ Մուրադյանը չի կարծում, որ իրավապահները բավարար ռեսուրսներ չունեին քննությունը հասցնելու խոստացված ավարտին։ Ասում է, պարզապես վարչապետ Փաշինյանը չկարողացավ կատարել իր իսկ խոստումը։ Ինչ խոստում, պետք է հիշեցնել։ Ոչ մի մուկ եւ ոչ մի ձուկ, չի փնստանու, չի փնստանու։ Բայց համ ձկները փլստացին, համ էլ ավստրալիաներից ոչ մի լումա չբերեցին։ Ու օքեյ, արդարության համար պետք է ասենք, որ այն խեղճ խաչատրյաններից, լոսից, այն խեղճ միթիկա դեղյակից մի քանի կոպե քերեցին հետ։ Դա ոնց կարա մարդուս լուրջ դեմքով խոստում տա, ու հետո չկատարի։ Ավելի շատ հակված եմ նրան, որ քաղաքական կամքի բացակայություն կա եւ նաեւ կա իմ կարծիքով ստվերային պայմանավորվածություններ։ Ավելի շատ հակված եմ, որ այստեղ գտնվող քաղաքական տնտեսական ազդեցիկ ազդավորությունների հետ ինչ-ինչ կապեր կա։ Եվ այդ կապերը Նարեկ Նալբանդյանն է, ճիշտ առեղծված, որի Patreon-ին միացել է կարծես ամբողջ իշխանությունը։ Լավ, ելով կար նախկին ազավրերից, ում համար հեղափոխությունը ասած հաճելի անակնկալ դուրս եկավ։ Գյումրիի նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանի եւ նրա ընտանիքի անդամներին պատկանող մի շարք գույքերի վրա կալանք է դրվել։ Դրանց թվում է նաեւ Գյումրու կենտրոնում գտնվող Ալեքսանդրապոլ հյուրանոցը։ Всё, հեղափոխությունից 5-6 տարի անց արի ժողովը մեկ, որ Նիկոլը արդեն համար այնքան է իշխանության, ինչքան Սերժն էր։ Ու ընդամենը մեկ հյուրանոցի վրա կալանք։ Չէ, էլի գույքեր կան Վարդան Ղուկասյանից, ուրիշ Վարդան Ղուկասյանը, որոնք կալանքի տակ են լինելու։ 16 անշարժ գույքերը իրենցից ներկայացնում են հիմնականում բնակարաններ, որոնք գտնվում են Գյումրի քաղաքում, այսինքն տներ, բնակարաններ, տարածքներ։ Այդ գույքի թվում է նաև 20-րդ դարասկզբին Ալեք Պոլցի մեծահարուստներ Դրամփյանների կառուցված պատմամշակութային հուշարձանինքից ավտոսպասարկման կետը։ Առաջին հանրապետության բոլոր կառավարական ստուդիոպեկերները ու էլեկտրաֆայտոնները հենց այնտեղ էին դզում փչում։ Իսկ եթե ձեզ թվում է, որ Վարդան Ղուկասյանը այդ ամենը ձերքաբերել ապօրինի, ուրեմն դուք չեք տեսել այն վիդեոն, որտեղ Վարդան Ղուկասյանը ասում է, որ դուք սխալ եք։ Մենք 4-րդ դասարանից աշխատել ենք եւ ֆակտ փաստերը կա։ Սովետական միության ժամանակ եղել եմ ամբողջ գլխավոր տավարապետը քաղաքի։ Քաղաքի թիվ 1 տավարապետը, ուզում եք 1-2 շենք հետ գցած չլինի։ Լավ, վերադառնանք մեր ոչխարներին։ Լավ, լուր, բոլոր են Աննասունների համար, որ ուզում են գնային Իրաք։ Դեպի Իրաք բիզնեսը ոչխար արտահանի թեկով մինչև վերջերս կարող էր միայն օթային տրանսպորտից օգտվել։ Այս շաբաթվանից իրավիճակը փոխվեց։ 2 տարվա ընդմիջումից հետո Իրանը նորից թույլատրել է իր տարածքով Հայաստանից Բեռնատար մեքենաներով մանր եղջերավորներին Իրաք հասցնել։ Այո, վերջապես Իրաքին կարոտ եղջերավորները կհասնեն Իրաք։ Բայց մենակ ինքանի վիճակում, դա մենակ չի։ Կարողա ոչ թե մսի համար են տանում, այլ վեներական հիվանդությունից բուժվելու համար են տանում մեր ոչխարներին։ Չէ, հույս ունեմ։ No, God, no, please. Լուտ մսի համար են տանում, վերջ։ Բայց կարողա ուղղակի շատ էժաններ են ժամանակել տանել, որպես միս օթային ճանապարհով են տանում, որը որ բավականին թանկ էր, անգամ ավել էր, շատ անգամ ավել էր, 10 անգամ, 15 անգամ ավել գումար էր իրանց վրա նստում։ Վերջ։ Հաստատ տանում են դոմփեն մեր ոչխարներին։ Մեր սրտի ուրոլոգ Դավիթը ասում է, որ ոչխար դոմփելը ոչ մի վեներական հիվանդություն չի բուժում։ Բոլորի համար ակնհայտ է, որ էշա պետք դոմփել դրա համար, էշ, այնэл մինչև 3 տարեկան։ Լավ, շո, եկեք բարձրացնենք ուրիշ թեմայով, օրինակ ներով կամ դևով։ Նայած ով ոնց անա խնդրեմ։ Քանոշանը, մենք պիտի հետ տանք։ Չէ, պատրաստ։ Այդքանի գադա դրամ դու տարկես Փաշյան։ Պասես, Սանուսյանի համար էլ թողեք, դերին ինձ է տա։ Դե դեթ թվարի դոշապ վեր տա։ Չէ վեդրոյ։ Արե։ Սանուսյան, ծեր մոտ լավ է։ Տանձը գցեցինք Սանոսյանի ջեբը, ջոգերի չնայած եթե Սանոսյանի մոտ լավ է աճում տանձը, ինչի՞ պետք է ստեղից առնի։ Դե չի ժողում է, ները ժողովրդին օգնում է, ժողովրդը ներին սիրում է, սաղ լավ է։ Աններելի սխալ, աններելի։ Իսկ այդ ընթացքում Ատոմակայանը
Հայաստանի կառավարությունը նոր ընկերություն է ստեղծում Մեծամորի ատոմակայանին փոխարինող նոր միջուկային էներգաբլոկի կառուցման համար։ Գործադիրի այսօրվա նիստում տարածքային կառավարման նախարարը պարզաբանեց, հենց այս ընկերությունն էլ որոշելու է, թե որ երկրի առաջարկած տեխնոլոգիայով ու ինչ հզորությամբ կկառուցվի նոր ատոմակայանը։ Ուզեմ հիշեցնել, որ մեզ ատոմակայան սարքել են առաջարկում Ռուսաստանները, Եվրոպաները, Ամերիկաները, մինիմում եւ Վանուատուն, բայց ինձ թվում արդեն ամերիկացոնց հետ պայմանավորվել են։ Ուղղակի դե ռուսներին նոր են քանել Զվարթնոցից, հիմա անհարմար է մի հատ էլ ատոմակայան ցանել, դրա մեջ մի քիչ հեռվից են գալի։ Պլան կա, պլանը որն է։ Մինչև 48 թվական ռազմավարություն ունենք, որ գործող ատոմակայանի հարթակում, հարակից տարածքում, գործող ատոմակայանի ժամկետի ավարտից հետո այդ փուլում ունենանք նոր առնվազն նույն հզորության նոր էներգաբլոկ, որը կշարունակի գործող ատոմակայանի նման աշխատել։ Ինչպես ասում էր Երևանի ծիծեռնակաբերդի խճուղու 1/3-ը, հա, եթե ասել են կանեն, հաստատ կանեն։ Այո, այդ ժամանակ արդեն Մեծամորում էլ կակրած մետրո կլինի, որտեվ Աչափնյակից հետո միանգամից հաջորդ գայրանն է Մեծամոր։ Իսկ կան ինչ-որ ակնարկներ, որ երկրի հետ ենք ավելի հավանական է, որ միջուկայնացնելու հարաբերությունները։ Միացյալ Նահանգների հետ քննարկում ենք իրավապայմանագրային դաշտը կարգավորելու, այսինքն առանց այդ իրավապայմանագրային դաշտի մենք չենք կարող առաջ ընթանալ, այս պահին կարող եմ ասել, որ գնդակը Միացյալ Նահանգների դաշտում է, մենք ակնկալում ենք Միացյալ Նահանգների ներ համակարգային պրոցեդուրաները որպեսզի անցնեն եւ այնուհետեւ մենք կսկսենք աշխատել։ Ոնց որ դեպի Ամերիկա եմ զգում նախատրամադրվածությունը։ Այո, ինչպես ասել Խզմալյանը, in your face motherfucker։ Իսկ ավշե Ամերիկայից ինչ սիգնալներ են գալիս։ ԱՄՆ պետքարտուղարության փոխոսնակ Վեդանտ Պատելն անդրադարձել է Ադրբեջանի բանտերում պահվող հայ ռազմագերիների, այդ թվում Լեռնային Ղարաբաղի նախկին պաշտոնյաների խնդրին։ Երբ խոսքը պահվող անձանց մասին է, մենք հստակ եւ հետեւողական ենք եղել, որ ցանկացած երկիր պետք է բոլոր կալանավորներին վերաբերվի մարդկայինորեն, արժանապատվորեն եւ միջազգային իրավունքին համապատասխան։ Այսինքն բաց թողնելու մասին Պատելի լեզուն չպտտվեց մի բան ասի։ Մի նորմալ բան կասի Պատելը։ Պատելը ողջունել է Զվարթնոց օթանավակայանից ռուս սահմանապահների հեռանալը։ Սա ողջունում են, մենք էլ ողջունում ենք ձեր Լինքոլնի Քայլը հրաժարվելու ստրկատիրությունից։ Շատ գեղեցիկ ժեստ է կարելի։ Լավ լուր ազվում։ Եվրամիությունը դիտարկում է Վրաստանին օգնությունը դադարեցնելու հնարավորությունը։ Ստանոն նշել է, որ Եվրամիության դիվանագիտական ծառայությունը լրջորեն մտահոգված է Վրաստանում տեղի ունեցող վերջին իրադարձություններով եւ վիճահարույի օրենքի ուժի մեջ մտնելը հետ քայլ է Եվրամիությանը երկրի ինտեգրման գործընթացում։ Բալանսավորում են կեղտոտները, լավ բալանսավորում են ամեն ինչ։ Եվ եթե այս հաղորդումը ձեզ պետք է ինչ-որ ես մի հատ մտքով թողնի, թող այդ դիտքը լինի հետևյալը. Ոչխար դոմփելը ոչ մի վեներական հիվանդություն չի բուժում, նույնիսկ էշը։ Այո, ոչխարները միայն ժամանցային նպատակներով է պետք օգտագործել։ Մնացեք մեզ հետ։ Խոսքը խաշլամայի մասին է, իհարկե։ Բնականաբար, մնացեք մեզ հետ, երկրորդ մասում պարզում ենք, ով է այդ TikToker-ը, որ գերազանցում է King Cruise-ին եւ Tutu Lava-ին ու ինչի՞ ես գիտեմ իրա ծանոթները, եւ ինչի՞ց է բողոքում կենտրոնի նախկին թերապետը։ Անթերիս էսթետիկ բժշկության կենտրոնը հիշեցնում է, որ ամառը շոկ է եւ տղեկը եւս իրավունք ունեն առանց անիմաստ տեղը բուսնած մազերի ֆրֆրան։ Նվիրեք Անթերիսի բարբր բրո փաթեթը ձեր բոլոր այն ընկերներին, ում մականունը Արչուկ է, նրանք կհասկանան եւ կուրախանան։ Ալեքսանդրիտային մազը հերացման շնորհիվ ձեր ընկերները կապրեն ավելի հով ու զով այս ամառ։ Այս Փաթեթի առաքումը Երևանի տարածքում անվճար է, բայց նաև կարող եք մոտենալ Անթերիսի մասնաճյուղեր եւ ձեռք բերել։ Կոմենտներում գրեք ամենահամոզիչ պատճառը, թե ինչու հենց ձեր ընկերոջը պետք է նվիրենք այս քարտը եւ մենք կնվիրենք բարբրբրոն հենց նրան։ Դարակազմի գլուրից, որին մի ամբողջ հանրային հերոստանգերություն ժամանակ ան տրամադրում, գցում է իր YouTube edge, չգիտես ինչի։ Դե նայ, կարա էր որպես գլխավոր լուր առաջինը գնար հանրայինով, բայց չէ, պետք է գնաթես։ Okay, լա։ Այ ես նոր հասկացա, որ մենք խոսում ենք դարակազմից լու, բայց դեռ ցույց չենք տվել դարակազմի գլուրը։ Դեռ դիտենք հանրայինի YouTube-յան ալիքի կարևորագույն լուրը։ Աննան էր սկսեց հետաքրքրվել հեծանիվով։ Կեցե հեծանիվը։
Երկրի գլխավոր TikToker-ը, ով համարի արդեն հասնում է թութութու լավային, շարունակում է քշել հեծանիվ։ Բայց մենակ չի։ Ինչի ասա լուր։ Չգիտեմ, բայց անարդա շատ անարդար է Կինգրուզի ու թութութու լավային նկատմամբ։ Ինչն է անարդար։ Որտեւ երկրի վարչապետը անսահմանափակ ռեսուրս ունի TikTok նկարի, իսկ այդ մարդիկ նո անսահմանափակ չէ։ Այդ խիզախը շեջը, որ հանգցնում է մարդկանց սրտի կրակը։ Դե անարդար, ասեն King Cruise-ին ու թութութու լավան չեն կարա ամեն վիդեոյում սենց բոմբ կոլաբներ անեն։ Ինչ բոմբ կոլաբ։ Չտեսար ամեն վիդեոյում հետը շկիբիրի դոբ դոբ դոշնա։ Շկիբիրի դոբ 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 yes շտիպ շտիպ։ Նախ դա Մարս Պետեր, երկրորդ հերիկա TikTok բերես մեր կյանք կենտրոնան կարևորի վրա։ Չէ, մի ոպե, հանրայինն է բերում TikTok-ը մեր կյանք, օքեյ, բայց հա, կենտրոնան կարևորի վրա։ Կհարկվի արդյոք հիփոթեքի վերադարձվող եկամտային հարկը, հիփոթեքային վարկից քաղաքացիներին վերադարձվող եկամտային հարկը հարկելու մասին քննարկումներ են սկսվել։ Հետքի աղբյուրից ստացված աշխատանքային փաստաթղթում նման գաղափար է առաջարկում ֆինանսների նախարարությունը։ Այն, ինչը առաջին հայացքից հնչում է որպես շատ բարձրաճաշակ կատակ երգիծանք, շատ լուրջ դեմքով մեզ առաջարկում է ֆինանսների նախարարությունը։ Այդ ոնց էլ սա աշխարհին հայտարարեց, որ դու վեգան ես, հետո գնաց ամեն բուրգերից ես մի քիչ կծես։ Ինձ նա մի կատանող է։ Այդ ոնց որ ուրիշի հարսի որով լավություն անես, հետո գնաց ասես այդ հարսի որի մի թուշի մի քարորդը հետ տվեք մեզ։ Կառավարության հարկահավաքությունը որպես հիմնական արդյունավետության ցուցանիշ KPI դիտարկելու մոտեցումը սկզբնապես դրական արդյունքներ է տվել, սակայն այժմ այս մոտեցումը սկսել է հանգեցնել անցանկալի հետևանքների։ Կառավարությունը ձգտելով ապահովել հարկային մուտքերի շարունակական աճ, դիմում է նոր հարկատեսակների ներդրման կամ գոյություն ունեցող հարկերի դրույքաչափերի բարձրացման։ Տվյալ կոմում սրա մասին շատ ավելի լայն վերլուծություն կա կարդալ, բայց ընդհանրապես էլի կարելի է հարկեր մտածել, օրինակ թոշակառուներին թոշակ ու հետո թոշակը հարկել։ Կամ են երեխաների միանվագ գումարը որ տալիս են, այդտեղից կարելի է թեթև թրաշել։ Կարելի է հարկել ու այդ ժամանակ ցենզը ցուցանիշը կթռնի միջև, չգիտեմ որ, բայց սյո, եկեք կենտրոնան։ Արի, աբսուրդի չհասնենք ամեն դեպքում։ Աբսուրդի պես չհասնենք, մանավանդ որ կարող է նույնությամբ վերարտադրեն։ Կենտրոնի նախկին թաղապետը ահազանգում է թաղապետի դերի տուզիկացման մասին։ Չի կարելի մարդու խոսքը այդ աստիճան աղավաղ։ Չէ, ինքը հենց ասում է տուզիկացում։ Թաղապետի պաշտոնը դարձավ տուզիկ պաշտոն, ասենք կանաչապատման հովակի ղեկավար ունի 1000-ից ավել աշխատող, միլիարդներով փող, օպերատիվ ծախսելու հնարավորություն, Mercedes-ներ են առը, ջիփեր են առնում, ասենց 1000 հոգով մեծ խաբարով քայլում են հերթով, դրանք սաղ մի օր պոպկորն առնելու են, չմեռնենք նրանց դատերը սաղին նայել են, Կարպի ջան, իվարքյան չկասկածեք։ Բեկոյան են ցակնարկում, միակ բանը, որի համար իրանց կարելի է դատել, այդ որ ավելի շուտ չէին վերել այդ գեղեցկագույն սակուրաները մեր քաղաք։ Չէ, այնտեղ ավելի լուրջ պահեր կան։ Սխալ ծառ են տնգե, սխալ ծառի համար որևէ մեկը պատասխանատվություն չի կրում, այսինքն Թումանյանի տունթանգարանից, Մոսկովյան Սարյան խաչմերուկից մինչև Աբովյան, իմացաք այդ Աբովյանից հետո մենք փրկեցինք այդ ծառը ոնց որ կասկադի մնացած կամ Մոսկովյանի հարցենիները, սխալ ծառ են տնգե, չեն ուզում իրենց սխալը ճանաչեն, հասկանում եք։ Այսինքն տերում է թազա ծառը, սա կդրտած է, որովհետև ճյուղերը հորիզոնական են աճում։ Այսօրվա օրով իրանց էլ պետք է հասկանանք, բետոնի մեջ շատ դժվար է ծառ աճեցնել։ Ո՞վ է բետոնի մեջ ծառ տնկում։ Մերատուկ թղթակիցը դեպքի վայրից։ Ուրեմն Թումանյանի վրա այդտեղ նախապատրաստում են, որ ծառ պետք է աճի, այս բետոնի մեջ լավ արմատներ է տալու, այս 4-ից մեկը ոնց էլ նի կբռնի, հետո կաճի, այստեղ սիրուն ստվեր կունենանք։ Օքեյ, լավ։ Էլ ինչը ինչի Երևանում, որ պինս ինքը երբ որ թաղապետ էր կարող ուղեր, բայց չի ուղել։ Պետք չի տենց մի անգամից թռնել դեմքին, կարող է մի շատ լավ առաջարկություն անի, կարող է մի 5 հատ էլ հեծանվուղի 20 մետրանոց առաջարկի։ Չէ, պասիվ ագրեսիվ ենք, բայց հնչում գիտես։ Արի չհնչենք։ Արի ժպտանք որ Երևան։ Կա մի քանի 100 կենտրոնում 68 կաֆեներ, չէ՞։ Այո։ 68 կաֆեին պատկերացնում եք, որ 10 տարի, 20 տարի այդ կաֆեն աշխատում է։ Գրած է, կաֆե եսի մինչ, դիտել եմ որպես գովաստ։ Հանում են, այսինքն բայց 20 տարիակ ավելի չի հեշտացեք, հակառակը արեք, օգնեք այդ մարդկանց, էժանացնեք, օրինակ կաֆե գործը դա ցուցանակ է, մարդը ցուցանակ պետք է ունենա, մենք վճռապեք դատան միջև հասել է։ Միապես ինքը բավական չեն ուզում, ասես վերացնել կաֆեները օպերայից, ինչի արդյունքում ոնց որ PR միավորները հավաքվեցին այդ ակցիայից, բայց կաֆեները մնացին։ Դե հիմա կարևորը հետևենք, որ ճիշտ ցուցանակներ լինեն կաֆեներում, որոնք զբաղեցնում են բոլոր այգիների բոլոր տեղերը, շատ դժվար է հետևել լոգիկային։
Ես իմ մասով ինչ պետք էր արեցի, բայց մենք պետք ամբողջը պետք է մանքրենք, ունտեղ որոշմաններ կա, միջև չենք ավարտել ենք, ինչ կասկած է կարպիճա։ Դատարանում կրվեցին, որտև այդ դատարանը որ պետք անեին, ժամանակին եթե այդ ժամանակը լկային ղեկավարություն լավ իրավաբանական, հիմիկվա իրավաբանական վարչություն է, չգիտեմ ինչով են զբաղված։ Դե բայց ընդհանրապես կարանք չեն ունենք, որ կաֆեները չհեռացան օպերայի բակից, ինչպես ֆրիցպի մեզ թվում էր կլինի, Փողոցային առևտուրը, Դաշնաճեց ես կասեի։ Հա։ Լավ, անցնենք այլ պրավալ տված ոլորտներին։ Պայքար կոռուպցիայի դեմ։ Ոնց էլ այդքան լավ չի գնում։ ԱՎՆ զբաղեցնելով Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության տարածքային ստորաբաժանումներից մեկի զորակոչի բաժնի պետի պաշտոնը, ՊՆ մեկ այլ տարածքային ստորաբաժանման ղեկավար ԱՀ-ին և ՊՆ-ի մի շարք այլ պաշտոնատար անձանց հետ խմբի կազմում կենտրոնական բժշկական հանձնաժողովի նկատմամբ ունեցած ազդեցությունն օգտագործելու եղանակով զորակոչի ենթակա անձանց պարտադիր ժամկետային զինվորական ծառայությունից ազատելու կամ զորակոչը հետաձգելու համար նրանց հարազատներից պահանջել և ստացել են խոշոր ու առանձնապես խոշոր չափերով ընդհանուր 50,000 ԱՄՆ դոլար կաշակ։ Միրոպես այս բաները չէին մնացել Նախկինաստանում։ Դե չստանում, հիմա բռնում են սենց բաների համար։ Այս ժամանակել էին մեկ-մեկ բռնում։ Հավիքի խեղճ Նիկոլա Կրակն է անգել իրականում այս ժողովրդի ձեռը, որովհետև հա փորձում են կպայքարի կոռուպցիայի դեմ, այս ժողովրդը մեկա սենց գնումա դեպի կոռուպցիա ու կոռուպցիա։ Արդյունքում գներն են բարձանում 50,000-ով, այն ժամանակ կարելի էր համ ազատվել, համ միանգամից գնդապետ ստանալ։ Ոգիս թված ազատվել են այդ փողով։ Ոյ դյանիկ ԱՎՆ վերանշված անձանց հետ նախնական համաձայնությամբ ձմեռային զորակոչի ենթակա զորակոչիկի զինվորական ծառայության մեկնելը 6 ամսով անխոչնդոտ հետաձգելու համար 2024 թվականի հունվարին վերջինիս ազգականից պահանջել և ստացել են առանձնապես խոշոր չափերով 25,000 ԱՄՆ դոլար կաշառք։ Այսինքն մի տարվա համար այդքանը, այդ ի՞նչ թանկա բազարը ԱՎՆ ու ի՞նչ տիպի են քաղցրացել կենացները։ Դա թղթաբանությունն է շատացել ու պլյուս հիմիկվա դոլարը այն ժամանակվա դոլարը չի, որին Բողին փող չեն ասում ԱՎ-ենք։ Պարզվել է նաև, որ ԱՎՆ և ՊՆ տարածքային ստորաբաժանման ղեկավար ԱՀ-ն, ՊՆ մեկ այլ ստորաբաժանման ղեկավար ՍՀ-ի և վերջինիս վարորդ ԳԳ-ի օժանդակությամբ եւս մեկ զորակոչիկի զինվորական ծառայությունից խոչընդոտելու, ծառայությունից անխոչնդոց ազատելու համար վերջինիս հորից որպես կաշառք պահանջել եւ ստացել են առանձնապես խոշոր չափերով 15,000 ԱՄՆ դոլար։ Որը այսինչ դրած քերում են ԱՎՆ, ՍՀ-ն, ԿԳ-ն ու ՊՆ-ն։ Բանն նախարությունն է, որից հա կգնել կրթության ու գիտության, կգնել այդ կոռուպցիոներն է։ Ահա, օքեյ, մի իշխարնա, բայց մնացեք մեզ հետ։ Եվ այսպես ձեր աներձակը ազդում է ձեր ներվերին, ինչպես դա հաճախ է լինում։ Ինչ անել։ Կանչում եք նրան հյուր, գնում եք օծի մոտ ձգվող պաղպաղը, բացում եք ու նրա աչքի առաջ սկսում եք այն ուտել։ Եվ նա գուցե բացական չի, հեյ, ինձ էլ տուր, չէ՞ որ ես քո աներձակն եմ, ուշադրություն չեք դարձնում։ Սպասում եք միջև դες լացելով փախնում գնում, դուք էլ վայելում եք բարոյական հաղթանակը ուտելով օծի մոտ ձգվող պաղպաղ։ Ձգվող պաղպակը ստացել են արդեն, օծիմո։ Այսքանն էր Սույն Արմ Կոմեդին։ Վերջում առաջարկում ենք դիտել օրվա վիդեոբացը։ Մեր քաղաքը ոնց որ վերածնվել է, հա կլա Ֆրանսիա, Փարիզը։ 72-ամյա Ալբերտ Պապը չի հիշում, թե վերջին անգամ Կապանում երբ էր հինարարական այսպիսի Երուսաղեմ եղել։ Պատկերացնում ես օգոստոսը վերջանում է, վերադառնում ենք։ Ու լրիվ նույնն է։ Չէ, ռեմոնտ, պետք է ռեմոնտ անենք։ Դե ռեմոնտ, հա, ստուդիան ռեմոնտ անենք։ Սենց փոխենք, սենց մուշն լավ ալնելու։ Օքեյ։
Բրիտանացի գիտնականները ապացուցել են, որ Arm Comedy-ի Patreon-ին միացած կանանց մազերը այն որ sense երկարում են, հետո վերջում sense չեն ճյուղավորվում։ Էդ է հոմենք չենք ասում, էդ է գիտնականները։